Սրճարանում մի բաժակ սուրճ խմելու համար առնվազն 2 լեզվի իմացություն է հարկավոր։ Հաճախորդը դիմում է հայերեն, աշխատակցից պատասխան ստանում անգլերեն կամ ռուսերեն։ Եվ սա մի երկրում, որտեղ սպասարկման ոլորտում պնդում են, թե պայքարում են բարձր որակի սպասարկման եւ հաճախորդների գոհ ճանապարհելու համար։ Մայրաքաղաքում դժգոհում են։ Դու գնում ես սրճարան ու քեզ մոտենում է օտարերկրացի մատուցող։ Հայերեն բացարձակ չի հասկանում։ Ու երբ քեզ պետք է ընդամենը մի բաժակ սուրճ պատվիրել, դու պետք է գնաս ու սովորես անգլերեն։ Բայց այս դեպքում ճիշտն է նա, որ իրենք հարմարվեն մեր լեզվին։ Ու այս վիճակը նաև հյուրանոցներում է, ինչը որ իմ կարծիքով սխալ է։ Հիմա ես եթե գնամ Փարիզ սրճարան մատուցողին կանչեմ հայերեն ասեմ ինձ սուրճ բերեք, մեկը ինքը չի հասկանա։ Նույնն էլ Մոսկվայում, մեր Հայաստանի Հանրապետության մեջ ինչու՞ է այդպես մակարդակը ցածր։ Երևույթը թեև կարող է արդարացվել միջազգային հաճախորդներին սպասարկման ցանկությամբ, սակայն հայաստանցիների մոտ այն մեծամասամբ դժգոհություններ ու անհարմարություններ է առաջացնում։ Այստեղ հարցը մնում է բաց։ Որտեղ է սահմանը հյուրընկալության եւ պրոֆեսիոնալիզմի միջև։ Հայերի համար սա միայն լեզվական հպարտության հարց չէ, սա նաեւ հարգանքի ու մշակութային ինքնության պահպանման խնդիրն է, ասում է մասնագետը։ Ուր է լեզվի տեսչությունը, որովհետեւ խախտվում է լեզվի մասին օրենքը։ Եվ հիմա ձեր բերած օրինակն է դրա մեկ ապացույցն է։ Եթե նույն այդ ռեստորանում անունը դրված է օտարալեզու, ուրեմն մի բանացեք, որ այդ ռեստորանում մատուցողը կարող է չխոսել հայերեն։ Ինչի համար է անկապությունը, որպեսզի մեր մշակութային ինքնությունը պահպանել, լեզուն իր տեղում, իր դերում դիներ։ Երևանում բազմաթիվ սրճարաններ այս հարցում դեռ չունեն հստակ մոտեցում։ Ոմանք աշխատողներից պահանջում են նվազագույն հայերեն իմացություն, մյուսները նախընտրում գունեղ արտաքինը, ժպիտն ու միջազգային լեզուն որպես առավելություն։ Տուժողը դառնում է հայ հաճախորդը, որը ստիպված է սեփական երկրում ինչ որ իրավիճակում փոխել մայրենի լեզուն։ Հարցի վերաբերյալ կարգավորումներ չկան ոչ լեզվի մասին օրենքում, ոչ էլ հարակից եւ կարգավորող ոլորտներում։ Այժմ չկա նաև համապատասխան համակարգ, որով կարող ենք ստուգել անձի հայրենի իմացության մակարդակը։ 24 թվականի ապրիլից մենք մեկնարկել ենք հայրենի ստուգման գնահատման համակարգ, որը նախատեսում ենք 2026 թվականին փորձարկել, նախատեսում ենք փուլային կարգով ներդնել 2027 թվականից հայրենի ստուգման գնահատումը, նաև կկիրառվի Հայաստան եկող միգրանտների աշխատանքի ուսուցման իրենց համար։ Հասարակության մի ստվար հատված կարծում է, որ միջազգային շփումը նաև քաղաքակրթության նշան է, բայց արդյոք քաղաքակրթությունը սկսվում է մեր լեզվին հրաժեշտ տալուց։ Մի բան հստակ է. Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է։ Սա է ուղենիշը։ Սիլվի Մուրադյան, ժամը լրատվական։